Հայը հայուն ծանոթացնել, հայը հայուն սիրել տալ, այս է իմ փապագս ու ջանքս։ Ծրագիրն իրականացվում է Սփյուռքի նախարարության Հովանու ներքո։ Հաղորդման հովանավորներն են Լաթար հյուրանոցային համալիրը, Վեդիվայն ընկերությունը, Արմավիա ավիաընկերությունը, Լուդիկ ընկերությունը և Երևանի Արարատ կոնյակի գինու և օղու կոմբինատը իր նոյ ապրանքանիշով մազաբուժության կենտրոնը Հասցեն Պարոնյան 14։ Լաթար համալիրի շքեղ սրահը, համեղ ուտեստները, բարձրակարգ սպասարկումն ու մատչելի գները անմոռանալի կդարձնեն ձեր միջոցառումները։ Լաթար համալիր։ Հացն ու գինին տեր կենդանին, վայելեք հայկական լավագույն գինիները, գետապ վերնաշեն և արենի։ Արմավիա, Հայաստանի ճախրող գույներ։ Ной – легенда благодатных земель Армении. Ной – официальный поставщик Кремля. Ձեզ անհանգստացնում է մազաթափությունը, նոսր մազերն ու ճաղատությունը մի անհանգստացեք, քանզի այդ խնդիրն ունի իր լուծումը, Հայաստանում մազաբուժության մասնագիտացված կենտրոնը ձեզ առաջարկում գլխամաշկի և մազերի միակ դիագնոստիկ ախտորոշում, որի միջոցով կարող եք ախտորոշել խնդիրը կապված գլխամաշկի և մազերի հետ։ Իտալական Natura House ֆիրմայի բուժամիջոցներով կանխվում է մազաթափությունը, մասնագիտ ճաղատությունը, ալոպեթիան, թեփը, կորը, ψորիազը, մազերի յուղոտությունը և նոսրությունը։ Մի երազեք, այլ այցելեք և համոզվեք։ Կինոն հրաշալի արվեստ է, որի գայթակղությունից խուսափելն անհնարին է, առավել ևս ֆրանսիական, որն ունի կինոարտադրության մեծ դպրոց։ Այսօր դարձնոցում է թրծվել կինոարտադրիչ, կինոդերասան ծագումով հայ Միշել Ագդանը։ Նրա իսկական անունը եղել է Խաչիկ Ղազազյան։ Ծնվել է 1920 թվականին Կոստանտինոպոլսում։ Ադամանդագործ Երվանդ Ղազազյանի ընտանիքում։ Շատ հայերի նման նրանց ընտանիքն էլ, կորցնելով ողջ ունեցվածքը, 1922 թվականին գալիս են Ֆրանսիա և հաստատվում Անկել Լպենում։ Ապրելու համար մի փոքրիկ սենյակ են գտնում կինոթատրոնի շենքի վերնահարկում։ Մարդու կյանքում ոչինչ պատահական չի լինում։ Փոքրիկ Խաչիկը այդ կինոթատրոնում ամեն օր դիտում էր ֆիլմեր, որը և վճռորոշ է լինում նրա ապագայի համար։ Կինոն մեկընդմիշտ ներխուժում է նրա կյանքը։ Ադամանդագործ հայրը ընտանիքի գոյությունը պահպանելու համար 7 տարի շարունակ կաթ էր բաժանում տնից տուն, այս ձևով վաստակելով հացը հանապազորյա։ Հետագայում Խաչիկը ֆիլմ է նկարում կաթ բաժանող խոր մասին։ Միշել Աղդանը բարձրագույն կրթությունը ստանում է Անկել Լպենում, միաժամանակ հաճախում է Անրի Ռոլանի թատերական դասընթացներին։ Ֆրանսիական կինոաշխարհը հեշտությամբ չէր բացում իր դռները ամեն մեկի առաջ, բայց մեր հայորդուն հաջողվում է մտնել այդ հրաշք աշխարհը և դեռ ավելին իր մեծ ներդրումը բերել ֆրանսիական կինոյի առաջխաղացմանն ու զարգացմանը։ Նա սկզբում հանդես է եկել որպես դերասան։ Մի հանգաման կար, որ դժվար կացության մեջ էր դրել նրան։ Դա Խաչիկ անունն էր, որը ֆրանսիացիների համար շատ դժվար արտասանելի էր։ Մեր ստեղծագործական խումբը հանդիպեց հայտնի կինոարտադրիչ և կինոդերասան Միշել Աղդանի որդուն Քրիստիան Աղդանին։ Bonjour Christian. Comment ça va? Merci et toi? C'est-à-dire que Michel Ardan, mon père, avec Michel Ardan, de son vrai nom, s'appelait Khatchik Ghazazian. Քանի որ շատ էր սիրում եւ շատ էր կարդում Ժյուլ Վերնի գրքերը, ուստի վերցնում է նրա հերոսներից մեկի Միշել Աղդանի անունը եւ այսպիսով ծագումով հայ Khatchik Ghazazian-ը դառնում է Միշել Աղդան։ Առաջինը Ֆերնանդի դերակատարումն էր Ժուլիեն Դյուվիվեի «Խուճապ» ֆիլմում։ Հետո հաջորդում են նոր դերեր. «Վերջին փախուստը», «Վերնահարկի սենյակը», «Գործը գլուխ բերել ժպիտով», «Գիշերային գեղուհիները», ինչպես նաև
Անրի Վերնոյի հասարակության թշնամին ֆիլմերում։ Սցենարիստ, ռեժիսոր, դրամատուրգ Ռաֆի Շարտը իր հիշողություններն է պատմում տաղանդավոր հայի մասին։ Ինձ համար Միշելը առաջին անգամը որ տեսա, ըստիկ մանչու մնեի, որտեղ իր դողուն հետը թվոց գերտայինք, Մխիթարյան, Փարիզ, և առաջին անգամը որ Միշելը տեսա, ինձ համար շատ զարմացա, որտեղ մեծ մարդ մներ, շատ ուժով և վաղցա, վերջը քիծա և մեծա, վաղցա, քիծա, որ ինքը թերասան է և պեմատրիչ և պրոդուկտոր ֆիլմի։ Մարմնի այս կառուցվածքը նրան ծառայեց նաև, երբ որ կինոարտադրիչ էր։ Կինոհրապարակում նկարահանող խումբը և նույնիսկ դերասանները, խոշոր աստղեր, ինչպիսիք էին Բրիջիթ Բարդոն և ուրիշներ, նրա ազդեցիկ արտաքինից զգաստանում էին, նա պատկառանք էր ներշնչում։ Կան մարդիկ, որոնց համար ասում են, նա հայ էր, Միշել Աղդանի համար ասում են, նա շատ էր հայ։ Այս երեք բառերը իր մեջ ամփոփում է մարդկային այնպիսի հատկանիշներ, որ դրանցով օժտված յուրաքանչյուր անձ պատիվ կբերի իր ժողովրդին։ Երբ մեր դպրոցը գուկար, միշտ զարմանային, ինչպես անմարդը, որ մեծ պրոֆեսիոնալ մներ, մեզի համար ժամանակ ուտար, որ թեատր ընե մեզի է։ Առաջին ֆիլմը, որ ես տեսա, անունը Les Grandes Gueules, է ան Les Grandes Gueules-ին մեջը Միշել պանը պրոդուկտորն էր, և Լինո Վանտուրան և Բուրվիլը մեջ գխաղային, և ինձի համար ամենեն լավ ֆիլմն է, որ Միշելը հրավ պրոդուկտորի պես։ Քրիստիանին հետը մենք մյուզիկ գնեինք վերը իր սենյակին մեջը, և Միշելը իր սենյակը առաջին հարգինն էր, և առաջին հարգը ինքը գքնանար գեսորեն վերջ, և մենք կալ մյուզիկ գնեին Քրիստիանին հետը, և ինձի կգանչեր միշտ գսեր նաե, իմ դողուս չեմ գրնա խոսիլ, քեզի պիտի խոսիլ, որ դու նսես իրեն, որ ան մյուզիկը ցկե, և ես կուզեմ կնանալ, և վերջը գիտես շատ բան եղա Միշելին հետը, շատ կլոս բան, շատ մոդիկ, ինձի միշտ կգանչեր, գսեր ինձի նաե, դողուս պետք է խոսիս, որ ավելի աղվոր աշխատի, ավելի լավ աշխատի, բայց չէր գիտեր Միշելը, որ ես ալ խայախպան մջեի տվոց, անանք ինձի բան շատ գարձեմ, Քրիստիանին գրնա կարծնել, գարձեմ, որ ինձի շատ գսիրեր Միշելը, և ես ալ շատ գսիրեի, որտև երբ ֆիլմը գելար, երբ ինքը ֆիլմը գներ, միշտ ինձի և Քրիստիանին գսեր, նայ եգեք, նայցեք ֆիլմը, անոր համար շատ մոդիկ էի իրեն հոյդը։ Նա շատ լավ էր խոսում հայերեն, և պարտադրում էր, որ տանը երեխաները ևս խոսեն հայերեն։ Աղդանի երեք որդիները, Քրիստիանը, Պատրիկը, Ֆիլիպը և դուստրը Միշելը սովորել են Սամուել Մուրադ վարժարանում։ Դա ավելի շատ նման էր գիշերոթիկի, որտեղ սովորում էին հայ երեխաներ։ Այդ դպրոցում ամեն ինչ հայկական էր, լեզուն, ոգին, մտածելակերպը։ Աշակերտները առնչվում էին հայկական մշակույթին, պոեզային, ուրբաթ օրերը հենց դպրոցում պատարակ էր մատուցվում։ Մի խոսքով ստանում էին հայեցի դաստիարակություն։ Ծնողները միշտ վարժարան էին այցելում, գալիս էին հայ համայնքի երևելի դեմքերը, որոնցից էր Ազնավուրը, և համերգներ կազմակերպում։ Միշելը ներկայացումներ էր բեմադրում աշակերտների համար։ Այս միջոցառումներից եկած հասույթը տրամադրվում էր վարժարանի կարիքների համար, ինչպես նաև հեռավոր երկրներից, Բեյրութից, Իրանից, Թուրքիայից եկած հայ երեխաների ուսման ծախսը հոգալու համար։ Հայրը շատ էր ուզում և մեծ ուշադրություն էր դարձնում, որ մենք լավ խոսենք հայերեն։ Եղբայրս Ֆիլիպը, որ հիմա բժիշկ է, հրաշալի է խոսում հայերեն, որովհետև նա 9 տարի գնաց վարժարան, իսկ ես 4 տարի։ Հայը և հայկականը այնքան խորն էին նստած հորս մեջ, որ նույնիսկ երբ մենք տանը վիճում էինք հայերեն, իսկ հայոյում թուրքերեն։
Միշել Արդանը շատ էր սիրում հայկական խոհանոցը։ Ընդհանրապես, խոհանոցի աշխատանքը հաճույք էր պատճառում նրան։ Հայկական կերակուրներից պատրաստում էր քյուֆտա, տոլմա։ Երբ նա խոհանոցում էր, մեզ չէր թողնում ներս մտնել, մինչև չվերջացնի պատրաստությունը։ Մեր տուն շատ հյուրեր էին գալիս, հատկապես կինոաշխարհից, և գալիս էին հայկական կերակուր վայելելու։ Օրինակ Բրիջիտ Բարդոն նախընտրում էր մեր տանը տոլմա ուտել։ Կան կոչումներ, որոնք կպչում են մարդուն դեռ չծնված։ Դա Միշել Արդանն է, կոչումը կինոգործիչ։ Նա համարվում էր Ֆրանսիայի 4 ամենաականավոր ֆիլմարտադրիչներից մեկը։ Մեծ էր նրա ավանդը ֆրանսիական կինոյում։ 1961 թվականից նա արդեն հանդես է գալիս որպես ֆիլմարտադրող։ Il aurait eu certainement beaucoup de choses à nous dire. Vous avez l'impression, patron ? Ben, c'est pas du travail d'amateur. C'est du vrai boulot de professionnel. Subitement, je me sens rajeunir de 20 ans. Allez, tout le monde au bureau dans une demi-heure. Laissez-moi tranquille. Laissez-moi tranquille. Je n'ai rien à vous dire. Là. Allez, hop. Pour les jours à venir, je me charge d'occuper vos loisirs. Vous allez me ressortir des archives tous les braquages, en remontant jusqu'aux années 50. Chaque individu mêlé à ses affaires devra faire l'objet d'une minutieuse enquête. Je veux savoir ce qu'ils font, ce qu'ils sont devenus, ce qu'ils fabriquent, tout! Il y a des vedettes de l'époque dont j'aimerais bien avoir quelques nouvelles. Si vous avez des questions à me poser, c'est le moment. Vous ne pensez pas, par contre, que les truands des années 50 peuvent avoir une grande barbe? C'est possible. Mais quand il s'agit de 2 milliards, on peut avoir envie de la couper, non? Արդանը պատկանում էր կինոգործիչների մի սերնդի, որոնք մեծ համարձակության պետք է դիմեին այդ տարիներին որևէ բանի հասնելու համար։ Այն ժամանակ ֆրանսիական կինոյում ծագումով հայեր համարյա չկային, իսկ եթե որևէ մի հայ մտնում էր կինոաշխարհ, Միշել Արդանը, որը արդեն մեծ կշիռ ուներ, միշտ ձեռք էր մեկնում նրանց, որպեսզի վերբարձացնի, և ոչ միայն հայերին։ Շատ բարի էր և կամեցող, շուտ էր զգում դիմացինի մեջ եղած շնորները։ Կլոդ Զիդին, որը կինոօպերատորի օգնական էր, այսօր համարվում է Ֆրանսիայի առաջնակարգ ռեժիսորներից, որը նրան հնարավորություն ընձեռեց նկարահանելու իր առաջին «Խենթացած զինվորները» ֆիլմը 1973 թվականին, որով ուղի հարթեց դեպի մեծ կինո։ Միշել Արդանի կինոարտադրության մեջ և կոմեդիայի և դրամայի ժանրերը հավասարազոր տեղ են զբաղեցնում։ Նա աշխատել է այնպիսի մեծությունների հետ, ինչպիսիք են Բուրվիլը, Լինո Վենտուրան, Ֆերնանդելը, Բրիջիտ Բարդոն, Ալեն Դելոնը։ Որպես կինոարտադրիչ նրա առաջին ֆիլմը եղել է Էդուարդ Մուլինարոյի 1961 թվականին նկարահանած «Թշնամիները» կինոնկարը, այնուհետև «Սքանչելի ապուշը» 1964 թվականին։ Իշնորի Վաղդանի ստեղծվեցին այնպիսի հրաշալի կինոնկարներ, որոնցից էին Ռոբերտ Էնրիկոյի «Իմաստուն տղաները», Մարսել Կարնեի «Հանցագործություն հանուն կարգու կանոնի», որտեղ գլխավոր դերը խաղում էր հայտնի երգիչ, երգահան, դերասան Ժակ Բրելը։ Միշելի և Ժակ Բրելի միջև ստեղծվել էր մի այնպիսի ջերմ բարեկամական և ստեղծագործական փոխմբռնում, որ 1971 թվականին Արդանը Բրելին հնարավորություն ընձեռեց հանդես գալ որպես ռեժիսոր, նկարելով ֆրանս, ապա հեռավոր արևելք ֆիլմերը։ Այն բոլոր կինոնկարները, որոնք արտադրվում էին Միշել Արդանի կողմից, միշտ ունենում էին մեծ հաջողություններ, որովհետև նա իր գործի նվիրյալն էր, պրոֆեսիոնալ էր, ճշտապահ ու խստապահանջ։ J'étais en train de faire connaissance avec vous. Intéressant. C'est à vous, ça? Oui. Made in Germany. Merci. Made in Japan. De quoi intéresser les douanes? Non, rassurez-vous, c'est pas dans mes attributions. Rizzi, vous connaissez les raisons de votre présence ici? Non, mais je comptais un peu sur vous pour me les apprendre, monsieur le commissaire. Dis-moi, ton petit camarade, ils sont en train de passer à tabac? Ça lui ferait sûrement beaucoup de bien.
J'ai ici de quoi prouver que vous êtes l'auteur de ces deux photos. Celle-ci a été prise avec votre téléobjectif, tenez. Oh, c'est une rue sans importance. Mais au laboratoire, nos experts ont découvert les mêmes défauts là-dessus que sur ces deux-là. Troublant, non? Et c'est pas tout. On a retrouvé le gamin porteur de l'enveloppe. Quant aux témoins, tous se souviennent d'une voiture verte. La voiture verte, c'est pas ça qui manque. Ça suffit, Eddie. Nous avons suffisamment de présomption pour vous garder. Mais je vais vous faire une fleur jusqu'à demain. Vous allez prendre votre matériel et rentrer chez vous pour faire le point dans votre tête. Rizzi, vous avez 24 heures. Tu peux? Այսպես հաջորդում էին ֆիլմ ֆիլմի հետևից. Գեղեցիկ հիմարը Բրիջիտ Բարդոյի մասնակցությամբ, մեծ երախները, որտեղ գլխավոր դերում հանդես էր գալիս Բուրվիլը, և ոչխարները հինգ ոտքով Ֆերնանդելի դերակատարմամբ. Մեծ պրոդյուկտոր մեզի համար անակմարտմն է, որ գրնա կոմեդիան էլ և դրամա, և Միշելը երբ սկսավ իր գործին մեջը երկու բաները գրնարնել. Հիմա սիքեզի ան ֆիլմերը Le Grand Gueule, Ժակ Բրելին ֆիլմերը հրավ, Ժակ Բրելը մեզի համար շատ մեծ երկիչ մներ, և ան կովնալ ուրիշ ֆիլմեր գներ, կոմեդի, Le Bidas Sans Folie, անանք ֆիլմերը, որ անանք մեծ շատ պոպուլեր էին Ֆրանսա, անոր համար, ինձի համար շատ մեծ պրոդյուկտոր էր, որտև, բայց ասանք պրոդյուկտորներ հիմա չես կրնարնել, որտև այնադենները, անանք պրոդյուկտորները բան էին, գիտես, մինակն էին, իր տրամը գտներ, և ես դեսա Միշելը, ակին տրամ գործունցուց, վերջը ակին տրամ շայեցավ, անոր համար, ինձի համար մեծ պրոդյուկտոր է, այո, անպայման։ Աղդանը չէր ուզում, որ որդին Քրիստիանը զբաղվի կինոյով, ուզում էր, որ նա փաստաբան դառնա։ Տղան ընդունվում է Փարիզի իրավաբանական ֆակուլտետը։ Դասերի գնում էր երեկոյան, իսկ առավոտյան հաճախում էր Միշել Դրուժեկի ստուդիան։ Նա վերցնում է իրենց Գազազյան ազգանվան առաջին մասը և կոչվում Քրիստիան Գազա։ Դա արվում է այն նպատակով, որպեսզի շրջապատում չիմանային, որ ինքը Միշել Աղդանի որդին է, որովհետև հորից գաղտնի է գնում։ En coproduction avec une grosse société française. Մի անգամ հայրը սկսելու էր իր հերթական նոր ֆիլմի արտադրությունը, որտեղ համագործակցելու են կինոստուդիա և SFP հեռուստաֆիլմ արտադրող ընկերությունը։ Երկու կողմերի ներկայացուցիչները պետք է հանդիպեին քննարկելու ֆիլմի աշխատանքների հետ կապված խնդիրները։ Ես ներկայացնում էի SFP-ն, եկավ հայրս և մեզ ներկայացրեցին։ Ծանոթացեք, Քրիստիան Գազան է։ Հայրս քմծիծաղ տալով ասաց, որ ծանոթ եմ այս երիտասարդին։ Հենց այդտեղ էր, որ նա ինձ առաջարկեց գնալ իր մոտ աշխատելու։ Դրանք նրա վերջին երկու ֆիլմերն էին, որտեղ նա նաև ռեժիսորն էր։ Դրանք իմ ամենաերջանիկ օրերն էին, որովհետև ես աշխատեցի նրա հետ։ Հպարտ եմ, որ եղել եմ նրա որդին և ասիստենտը։ Քրիստիան Աղդանը ևս կինոարտադրող է։ Նա եղել է հայտնի կինոռեժիսոր Քրիստիան Ժակի օգնականը։ 1999 թվականին հիմնել է Open Art կինոստուդիան և զբաղվում է կինոբիզնեսով։ Արտադրել է 15-ից ավելի կինոնկարներ, որոնք ցուցադրվել են Կանի, Բեռլինի, Սան Սեբաստիան կինոփառատոններում։ Երկու անգամ արժանացել է Սեզար մրցանակի։ Եղել է Էնդրյու Փիթինգտոնի տարուբերվող սլակը, ֆրանս-ամերիկյան համատեղ արտադրության ֆիլմի գործադիր արտադրիչը։ 2002 թվականին նկարահանված Ժերար Կրավցիկի «Ֆանֆան Վարդակակաչը» ֆիլմի արտադրողն է եղել։ Բազմիցս այցելել է Հայաստան, հայ ֆիլմի հետ համատեղ ստեղծել է մի գովազդային հոլովակ։ Հայաստանում իրականացնելու ստեղծագործական ծրագրեր ունի։ Քրիստիանի համար ասում են, արժանի հոր, արժանի զավակը։ Ես ևս կինոարտադրիչ եմ, երբ խոսում եմ հորս Միշել Աղդանի մասին, մեծ հպարտություն եմ ապրում։ Ոչ միայն, որ հայրս էր, այլ նաև, որ բացառիկ մարդ էր։ 30 տարի է անցել նրա մահից,
Բայց ֆրանսիական կինոն մինչև հիմա խոսում է նրա մասին որպես յուրահատուկ անձնավորության։ Իմ բոլոր հիշողությունները կապված հորս հետ երջանկություն են եղել։ Եթե որևէ մի հայի խելքին փչի անվանահատել իր անձնական վերջին 3 տարերը, միևնույնն է, դրանից ոչինչ չի փոխվի, ծագումը կմնա նույնը։ Միշել Աղդանը մահացավ 1979 թվականին, նրա անունը ընդմիշտ մնաց համաշխարհային կինոյի գանձարանում։ Հայրենիքը բարձր ու սուրբ է, ասում ենք մենք հպարտանում, բայց հիշենք, որ նաև նուրբ է, մեր ոտքի տակ է կանաչում։ Պիտի այն ժամ հպարտանանք հայրենիքի սուրբ անունով, երբ համոզվենք, որ մեզ համար հայրենիքը չի ամաչում։ Լաթար համալիրի շքեղ սրահը, համեղ ուտեստները, բարձրակարգ սպասարկումն ու մատչելի գները անմոռանալի կդարձնեն ձեր միջոցառումները։ Լաթար համալիր։ Հացն ու գինին տեր կենդանին, վայելեք հայկական լավագույն գինիները, գետապ վերնաշեն և արենի։ Արմավիա, Հայաստանի ճախրող գույներ։ Ной – легенда благодатных земель Армении. Ной – официальный поставщик Кремля. Ձեզ անհանգստացնում եմ ազատապությունը, նոսր մազերն ու ճաղատությունը մի անհանգստացեք, քանզի այդ խնդիրն ունի իր լուծումը, Հայաստանում մազաբուժության մասնագիտացված կենտրոնը ձեզ առաջարկում գլխամաշկի և մազերի միակ դիագնոստիկ ախտորոշում, որի միջոցով կարող եք ախտորոշել խնդիրը կապված գլխամաշկի և մազերի հետ։ Իտալական Natura House ֆիրմայի բուժամիջոցներով կանխվում է մազաթափությունը, մասնակի ճաղատությունը, ալոպեթիան, թեփը, քորը, ψորիազը, մազերի յուղոտությունը և նոսրությունը։ Մի երազեք, այլ այցելեք և համոզվեք։